ուշադրությամբ նախորդ խաղում։ Դարպասում համար 1 Դավիթ Յուրչենկո, դա Արմենիային, բայց նախորդ դուրում կայացավ երևի թե առաջնության ամենակենտրոնական գրում են Փյունիկի ֆուտբոլիստերը, փոխանցում Դեբլե եւ գնդակը դուրս է գալիս Անկյունային։ Ուտում ենք Ալբերտ Գաբարայևին, որի աշապիկին տեսնում է գրված է Ալբերտովը։ Տանգավոր է, քիչ էր մնում հիմա։ Որից խաղարկում են Անկյունայինը։ Ալբերտո հերվից էր փորձում գրավել դարպասը։ Օխանցում Տուգարան իրապարակարված եւ տեսնում է Գրիգորի Մաթեոսյաններ խաղի մեջ։ Տեմպ եւ արագություն են հաղորդում Նոայի կատարած գրողների։ Նոայի ֆուտբոլիստները 24 միավորով 5-րդ տեղում են, Փյունիկը, ինչպես արդեն նշել եմ, հաստակել է 44 միավոր, վտանգավոր է։ Ալեշանդրե Օլիվեյրան չի Յուրչենկոն մտավ խաղի մեջ, բայց դա էլ այդքան վտանգավոր չէ։ Արարատ փոխանցում է կատարում եւ Դավիթ Յուրչենկոն այդ Հերվից արված եւ վերցնում է գնդակը։ Շարքիս Շահինյանը երկար փոխանցում է կատարում Տուգանային հրապարակ, հերացրին գնդակը։ Որքան ժամանակ նստի միանգամից խնդիրները ավելի կնշմարվեն, վտանգավոր է Դեբլե։ Գրավում է դարպասը եւ չկա, չկա խաղից դուրս վիճակ։ Թեթև է այս ֆուտբոլիստը արջևի գծում խաղում։ Չկա ամենևին է տպավորություն, որ առաջնությունը նոր հիմնականում փորձում են խաղակենտրոնով կառուցել։ Նոայի ֆուտբոլիստները փոխանցում էին կատարում դեպի մեհարվածը։ Փոխանցում է Օանչային։ Այս հարվածը արդեն հասկանալ կարելի է, թե ինչքան վտանգավոր կդառնա Փյունիկը արջևի գծում։ Չնայած հիմա էլ անչափ վտանգավոր։ Գրում է Նոան։ Երկար են խաղարկում եւ չկար 11 մետրանոց, երկու դրվագներում էլ մրցավար ուշադրություն չի դարձնում։ Ուանչա Արարատ հերու է փոխանցում գնդակը եւ Ամորոյ Արարատը պայքարի մեջ մտան։ Նոայի խաղացողները Արարատ նորից ուղարկում է Տուգանային հրապարակ եւ հարված ներկայացավ։ Պլեյ գորի շնորհիվ արդեն հաղթում է։ Կասուլիչը Արությունյան բարձ է հարվածում։ Սպատարու հարված եւ գնդակը շեղ է ընթանում։ Դրանով լուծված կարելի է համարել, բայց դեռ այդ մեկ գնդակի առավելությունը զարգացրին գրողը եւ հասան հաջողության։ Վտանգավոր է գրում էր հիմա։ Եթե փոխանցում կատարեց, Հերվից է փորձում Եվգենի Օանչան, բայց եւ մեկնարկային կազմում է հայտնվում եւ փոխարինում է Գեգամ Հարությունյանին։ Փոխանցումը կենտրոն։ Դեբլե արված եւ դարպասապահը կրկին խաղի մեջ էր։ Կրկին Դեբլե։ Եպի Տուգանային հրապարակ ուղարկեցին գնդակը եւ մեկը չեն Փյունիկի մոտ։ Առաջին խաղակեսում էլ որոշակի դրվագներ առաջացան։ Կու ֆուտբոլիստներ Փյունիկի կազմից հերթապահում են թիկունքում, հիմա վտանգավոր է։ Օխանցումը կենտրոն։ Օխանցումը Տուգանային հրապարակ։ Օխանցում հարվածը կայացավ եւ շատ վտանգավոր էր, գնդակը դուրս է գալիս